Պաշտպանության ոլորտի բյուջեն էապես չի փոխվի, սակայն խնայողությունների հաշվին սպառազինություններին ավելի շատ գումար կհատկացվի։ Այս մասին խորհրդարանում 2017 թվականի բյուջեի նախագծի փակ ռեժիմով քննարկումից առաջ հայտարարեց պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Այնինչ նախատեսվում է, բնականոն աճի շրջանակներում է, բայց մենք ունենք ներքին լուրջ վերաբաշխումներ, կապված խնայողությունների հաշվին մարտական պատրաստության և սպառազինության վրա, ինչպես նաև ներսում ռազմամարտության համալիրի զարգացման վրա գումարների ավելացման առումով դա քաղաքականություն է պաշտպանության նախարարության եւ այդ քաղաքականությունը պահվելու է։ Բյուջեի նախագծով նախատեսվում է ոստիկանությանը հաջորդ տարի տրամադրել 36 միլիարդ 413 միլիոն դրամ, բայց ոստիկանության հիմնական ծախսերն իրականացվում է արտաբյուջետային միջոցներով։ Վարդան Եղեզարյանը չհրապարակեց, թե քանի ոստիկան կա Հայաստանում, բայց վստահեցրեց, չափից ավելի չեն։ Միշտ շարունակվում է, թե Հայաստանում ոստիկանների թիվը գեր, այսպես չափազանցված է եւ այլն, իսկ ել այդպես չի։ Մեր ոստիկանների տեսակարար կշիռը 100 000 ընկնող բնակչի մասին է խոսքը, ցածր է Բուլղարիայից, Չեխիայից, Խորվաթիայից, Կիպրոսից, Հունգարիայից։ Վարդան Եղիազարյանը հայտարարեց, որ ճանապարհային ոստիկանությունը ձեռք է բերել խմածությունը ստուգելու սարքավորումներ, ալկոմետրեր, որոնք շուտով կօգտագործվեն։ Տեղադրվել եւ գործում է 179 տեսանկարահանող սարքեր։ Այդ ամենի շնորհիվ վթարները 5.7% պակասել են։ Քանակական աճը մեր արագաչափերի բերեց հենց նրան, որ մենք ունեցանք բավականին լուրջ առաջընթաց ճանապարհային տրանսպորտային պատարների թվի առումով։ Արտակարգ իրավիճակներում մարդկանց տեղեկացնելու համար նախարարությունն առաջիկայում շչակներ կտեղադրի ամբողջ երկրի տարածքում։ Մինչև այդ Տավուշի մարզի 24 սահմանամերձ համայնքներում ուժեղացված քաղաքացիական պաշտպանության ծառայություն են իրականացնում։ Խմելու ջրերի հետ կապված, որ մենք պետք է այնտեղ պաշտպանենք այդ ուղղությունը, որովհետև կան մի խմելու ջրի կապտաժներ, այսպես ասած, որը գտնվում է մոտարապես Ադրբեջանի սահմանից 500-ից մինչև 1000 մետր հեռավորության վրա։ Եվ դուք գիտեք, որ դա շատ վտանգավոր է։ Ռուսաստանը շուտով պայմանավորվածության համաձայն Հայաստանի 2 ռադիոլոկացիոն կայան կնվիրի։ Խորհրդային միության տարիներին Հայաստանում գործում էր 11 ռադիոլոկացիոն կայան, բայց 92-ից հետո մնացել է 2-ը։ Այս կայանները թույլ են տալիս 380 կիլոմետր հեռավորության վրա պարզել ամպերի որակը, որի արդյունքում կարողանում են որոշել կիրառել հակակարգտակայանները թե ոչ։ Նախարարի պնդմամբ Հայաստանին անհրաժեշտ է 5000 հատ հակակարգտակայան, բայց կա 496։ Այդ համակարգը Քերի մի մասը մասնավոր սեփականություն են, բայց գործարկումը կառավարում է նախարարությունը։ Այնպես չի, որ մեկը զանգ տա կնոջի, ասի Սիրանուշ, մի հատ գրագի տեսնենք ինչ արինում, այդպես չի կարելի։ Սա լուրջ է, մենք պետք է նայենք, տեսնենք կարելի է գրագել, թե չէ։ Հնարավոր է գրակենք եւ այդ ոչ կարկտային ամպերը դառնան կարկտային։ Կոտայքի մարզում հիմնադրված ռուս-հայկական հումանիտար կենտրոնը 2017 թվականին կհամալրվի սարքավորումներով։ Ռուսաստանի Դաշնությունը կենտրոնին կտրամադրի 36 միլիոն դոլարի գույք, մեքենաներ ու սարքավորումներ։ Զորափարյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։